Ողջույն սիրելիներս, այսօր փետրվարի 12-ն է, լուսնային 22-րդ օրը։ Փորձությունների օր է, բայց պասիվ եւ հիմնականում անհաջող, հատկապես լուրջ ձեռնարկումների համար։ Այսօր բարի գործերի օրն է նաեւ։ Կատարեք բարի գործեր, կատարեք բարեգործություն, բայց ամենակարևորը ձեր մտքերը զայրույթից եւ բացասականությունից հեռու պահեք։ Ձեր գործողություններին ավելացրեք սեր եւ անկեղծություն։ Ձեր սեփական արարքներով ցույց տվեք ձեր երեխաներին, թե ինչպես ապրել։ Իմաստությունը կօգնի ձեզ խուսափել բացասականությունից։ Այսօր նախապատվությունը տվեք բնական հյութերին։ Շատ գաղտնիքներ կարող են բացահայտվել այսօր։ Ովքեր դժվարանում էին որևէ հարցին լուծում տալ, ապա այսօրը ձեզ մոտ նոր գաղափարներ կլինեն եւ կկարողանաք ամեն հարցին լուծում տալ։ Սովորաբար այսօրը կոչում են իմաստության օր։ Շատ քիչ կլինեն զգացմունքներ։ Ամեն ինչում կլինեք բավականին սառը, անգամ երեխաների հանդեպ։ Եթե ցանկանում եք ինքնակրթվել, ապա այսօրը կարող եք սկսել, ինչպես նաև կարող եք ձեռք բերել նոր գիտելիքներ տարբեր ոլորտներից։ Հետաքրքրությունը գիտելիքի հանդեպ շատ մեծ կլինի, բայց յուրաքանչյուր գիտելիք պետք է օգտագործեք լավի համար, այլապես նա կշրջվի ձեր դեմ։ Օրը կանցնի շատ հարթ եւ հանգիստ։ Նոր բիզնես հարկավոր չէ սկսել։ 22-րդ լուսնային օրվա խորհրդանիշն է՝ փիղ գանեշան, Շիվայի որդին, կոտրված ժանիքով, մագաղաթով եւ ոսկե բանալիով։ Հղիություն եւ բեղնավորում։ Այսօրը բեղնավորված մարդը երջանիկ եւ իմաստուն կլինի։ Լուսնային 22-րդ օրը ծնվում են ակտիվ մարդիկ, որոնք սովորաբար ապրում են մինչև խոր ծերություն։ Իրենք իմաստության ավանդույթների պահպաններն են, երբեմն մարգարեական պարգևներ ունեն։ Իրենք գերազանց ուսանողներ են, ովքեր հեշտությամբ ընկալում են ցանկացած դաս։ Իրենք շատ առողջ են լինում, մինչև խոր ծերություն։ Շնորհալի են, աշխատասեր, ազնիվ եւ գործունյա մարդ։ Նրանց խնդիրն է կյանքում ավելացնել հոգեվոր հարստությունը, պայքարել արդարության համար։ Սակայն նրան բնորոշ է անճկունությունը, սեփական իրավացիության համոզմունքը, ինչը միշտ չէ, որ դուր է գալիս շրջապատին։ Սա միակ օրն է ամբողջ լուսնային ցիկլի ընթացքում, երբ քաղցրեղենի օգտագործումը ցանկալի է։ Ինչպես միշտ, շատ օգտագործեք բանջարեղեններ եւ ձկնեղեն։ Սա ներվածք։ Այսօր կարող եք կտրել ձեր մազերը, միայն վնասված ծայրերը։ Սա կօգնի բարելավել շնչառական եւ արտազատվող համակարգերը։ Բայց կարճ ցանրվածներ հարկավոր չի անել, դա կարող է խնդիրներ առաջացնել ֆինանսական ոլորտում։ Ինչպես նաև հարկավոր չէ կտրուկ փոխել արտաքին տեսքը, նաև հարկավոր չէ սափրել ամբողջ գլուխը։ Մազերի ներկում, այսօր չի կարելի փոխել մազերի երանգը, եթե ներկեք բնական գույնով, ապա դա ձեզ կօգնի հասնել բարձրունքների, կբարելավի ձեր բիզնեսը եւ բարեկեցությունը։ Բիզնես եւ աշխատանք անհաջող օր է ձեռնարկումների համար։ Ընդհանրապես, քանի որ 22-րդ լուսնային օրվա ձեռնարկումները հիմնականում մնում են թղթի վրա, բայց աշխատանքի ընդունելության համար հիանալի օր է։ Հարմար օր է պետական գրանցման եւ մասնավոր դպրոցի կամ ուսումնական դասընթացների բացման համար։ Այսօրը բացվող կարի դասընթացները, փափուկ խաղալիքների գործունեությունը կամ որևէ գործ, որը կապված է սղոցելու հետ, բարեհաջող կլինի։ Հաջողությունը կուղեկցի նրանց, ովքեր աշխատում են մեքենաշինության եւ տեխնոլոգիայի ոլորտում։ Հրաժարվեք ճամփորդություններից, գործողումներից եւ երկար ճանապարհներից։ Այս նպատակների համար չափազանց անբարենպաստ ժամանակահատված է։ Վթարի վտանգ կա։ Ժամադրություններն ու ռոմանտիկ հանդիպումները նույնպես պետք է հետաձգեք ավելի ուշ։ Զգացմունքները լարված են, հնարավոր են խանդի բռնկումներ, որոնք հարաբերությունների խզում կառաջացնեն, քանի որ լուսինը գտնվում է կարիճ նշանում։ Անծանոթների հետ շփումը պետք է սահմանափակեք։ Պետք է խուսափել ակտիվ շփումից, մի հաճախեք նաև աղմկոտ միջոցառումների։ Ավելի լավ է այսօրն ամբողջությամբ նվիրեք ձեզ, մենակ մնալ ինքներդ ձեզ հետ։ Կիրակի արևի օրն է։ Այսօրը չպետք է աշխատանքի անցնել, սա հանգստի օր է։ Սպասեք նոր նախագծերի իրականացմանը, այսօր ոչ մի նորարարություն պետք չէ։ Օրը հարմար չէ վարսավիրանոց այցելելու համար, արդյունքը կարող է հիասթափեցնել ձեզ։ Այնուամենայնիվ, եղունգների խնամքը նույնպես արժե հետաձգել։
Արվեստագետների համար այս օրը շատ բարենպաստ է, մինչև փետրվարի 14-ը։ Էզոտերիզմ. Այս օրը կարող եք զբաղվել գուշակությամբ, բայց ոչ քարտերով։ Կարող եք մեդիտացիա անել։ Այսօր ավելի հեշտ կկարդաք Սուրբ գրքերը, Աստվածաշունչը։ Երազները սովորաբար իրականանում են։ Եթե երազում գիրք, նամակ կամ բանալի եք տեսնում, նշանակում է լուրջ փոփոխությունների շեմին եք, որից դեռ մեկ քայլ հեռու եք։ Առողջություն. Ուշադրություն դարձրեք սեռական օրգաններին, ուղիղ աղիքին, հետանցքին, միզածորանին, սեռական գեղձերին, ձվարաններին, շագանակագեղձին, սեռային ոսկորին և գեներին։ Այս օրգաններում վիրահատություն չի թույլատրվում, մինչև փետրվարի 14-ը։